Քույրերի ինչ եք լսել, կպատմեք։ Ինչ ենք լսել, բան, ասել են, ընկել են ջուրը, սորել արախ եք կային այդ եվակված օգնականներ, ասին, ինչ որ քորպին գտել են։ Ճանաչում եք դուք քույրերին։ Չէ, չէ։ Այն մյուս թաղը մը, կտրած շենք էր կա, ասին, այդ իրանց են երեխեք։ Այս հատվածում է դեպքը տեղի ունեցել։ Մի քիչ որ առաջ գնաք, այդտեղ խողովը կա ջրի մեջ ընկած մեծ։ Այդ ասма խողովակի վրով գնալու ժամանակ սոտ հատվել քորպեն, մեծն էլ ուզացել է ինչ որ։ Ըստ պատմելու, ես չգիտեմ, գործի եմ էլ այդ օրը։ Ինչու էին այդ տեղով անցնում, այլ ընտրանքային ճանապարհ չկար։ Կա, վերև մի քիչ ավելի վերև երկու հատ բան կա, մոստ կա, կամուրջ կա, մեքենայի համար էլ պես բանի, ոտնաճամփա էլ։ Բայց դե են անցել, ասում են այնտեղ ինչ որ շներ կան, այդ շներից վախեցել են քորպիկ։ Էլի եղել են նման դեպքեր։ Եղել է, ես չեմ հիշում, բայց եղել է, ես նոր եմ այս թաղամասում։ Վանաձորի բնակիչ եք, այսինքն։ Հա, Վանաձորի բնակիչ։ Իսկ այդ խողովակը ինչ խողովակ է, որովհետև ասում են գազատար խողովակ է, ինչ որ կապի խողովակ է, Չէ, չէ, այդպես բան չկա, որ գնաք կտնաք, այ բալա։ Ժամանակ։